Մոդել դրասանու հիշուշաննա Երիցյանը վաղուց է ակնարկում, որ ինքը ողքին տղամարդ կա, բայց որևէ տեղ չի խոսում, ավելին ցույց չի տալիս նրա լուսանականը։ Սա զարմանալի չէ, որովհետև հայտինները սենց դեպքերում պարտաբանում են, թե նա հանրային մարդ չէ և չի սիրում նկարվել, բայց այս անգամ Շուշանը մի փոքր բացառություն արա և ցույց տվել մամնի ամենահարմար մասը՝ ձեռքերը։